կարճ հարցնամ, որ չխճճվեք, ասելիքս հետևյալն է, Ադրբեջանի կողմից պահանջ կա ադրբեջանցիների այստեղ վերաբնակեցման, Տիգրան Աշենի հետ կապված, այդ երկու կետերով կա որոշակի խոսակցություն, այդ հարցին պատասխանեք, երկար չխոսամ էլի թե։ Ես զարմանում եմ, համեցեք պարոն վարչապետ, ես զարմանում եմ, որ որոշ պատգամավորներ 7-8 աթոռեն կողմ զրույց են վարում, անհատապես անուններով կասեմ ու նկատողություն կան կանեմ, վերջացրեք դա։ Պարոն Դանելյան, դուք մամուլ չեք կարդում, ես զարմանում եմ էլի այդ հարցերը, որ տալիս եք, այսինքն ձեզ թվում է սա բան, այսպես ասած միամիտների երեկո է, հիմա դուք ինձ հարցում եք, Ադրբեջանի կողմից չեք տեսնում ինչ պահանջներ կա։ Ընդ որում դուք չեք, լսեք, դուք չեք զգում, որ նույն խոսույթն եք օգտագործում, Ադրբեջանն էլ ասում կապիտուլյացիա, դուք էլ եք ասում կապիտուլյացիա, էլ եմ ասում, բա որ դու կապիտուլյացիա, դուք ստեղ նստած ինչ գործ ունեք, ընդհանրապես ինչի եք աշխատաված ստանում, կապիտուլացված երկրի պատգամավոր ելնում, ա, եթե դուք համարում եք, որ երկիրը կապիտուլացված է, ուրեմն դուք ձեզ չեք համարում Հայաստանի Հանրապետության պատգամավոր, այլ համարում եք այն ուժերի պատգամավոր, ովքեր ձեր տրամաբանությամբ կապիտուլացրել են, որովհետև դուք, եթե ձեր պետությունը անվանում եք կապիտուլացված, նշանակում է դուք ինքները ձեր լիազորությունը որպես Հայաստանի Հանրապետության պատգամավոր չեք ճանաչում, դուք ինչ եք ստեղ նստած ընդհանրապես։ Պարոն Խաչատրյան, ես ձեզ խնդրում եմ էլի պատմական ակնարկները դադարեցրեք տեղից։ Գերմանիայում, մի րոպե սպասեք, Գերմանիայում եղել է արտաքին կառավարում, արտաքին կառավարում ա եղել Գերմանիայում և որոշ տարիներ անց արտաքին կառավարիչների համաձայնությամբ 4 մասից 3-ում տեղի են ունեցել ընտրություններ։ Հիմա դուք անընդհատ բերում եք այստեղ Ադրբեջանի օրակարգերը և ասում եք, բա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձի հարցը ինչի՞ չեք բարձրացնում, բա Ադրբեջանը, բա առավոտից երեկոն խոսում են արևմտյան Ադրբեջանի մասին, դուք դա չեք նկատում։ Մեր խնդիրն ի՞նչ է, ասել, որ չկա, եթե ավելին ուզում եք ավելին, շատ ուժեր Ադրբեջանում էլ տարբեր տեղերում էլ, ուզում են, որ Հայաստանի Հանրապետությունը չլինի, է հետո ի՞նչ, նորություն է դա ձեզ համար, ուզում են, որ Հայաստանի Հանրապետությունը պետությունը չլինի, այդպիսի ուժեր արևելքում էլ կան, այդպիսի ուժեր հյուսիսում էլ կան, այդպիսի ուժեր արևմուտքում էլ կգտնվեն, բոլոր տեղերում կգտնվեն։ Հիմա ես ուզում եմ հասկանամ ձեր նպատակն ինչ է, Ադրբեջանի ինչ ուզում է, ես Ադրբեջանի խոսնակը չեմ, գնացեք, բացեք ձեր կայքերը, կարդացեք Ադրբեջանն ինչ է ուզում, ես տեղ չեմ եկել ասելու Ադրբեջանն ինչ է ուզում, ես տեղ եկել եմ ասելու Հայաստանի Հանրապետությունը ինչ է ուզում և ինչ է անում։ Արձագանք։ Չգիտեմ, խես, որ ես էլ էմոցիոնալ չեմ, դուք եք տենց էմոցիոնալ, դեզ չղայնանը մեկ հարցերից, ոնց որ ձեզ չպտի տան այդ հարց, ուրիշ տեղ պտի տանք ես, գնամ ժուրնալիստին, լրագրողին բրնեմ այդ հարցերը տամ, բա վարչապետ եք, բա ձեզ պտի տան այդ հարցերը, այդ խեք տենց ջղագրգիր պատասխաներ տալիս, բա ձեզ պտի տան այդ հարցերը, մի զարմացեք, մի տենց, նորմալ է, որ ձեզ պտի տան այդ հարցերը, մամուլից իմացեք, բա պատգամավոր ենք, մամուլից ոնց իմանանք, գալիս ենք, դիմում ենք ձեզ, ասում եք փաստաթղթի մի ծանոթացեք, չի կարելի ձեզ, ստե ասիք, Արադ Միրզոյան ասեք, հանկարծ սրաս թող, չթողեք կան թղթերին ծանոթանան, հիմի ձեզ հարց եք տալից, վրդովը մեկ, ջղայնանը մեկ, մի չանգստացեք, հարցերին պատասխանեք, ընդամեն երկու հարց եմ տվել, ասի շատ հարց չտամ ես որ, երկու հարց, երկու, կարճ հարցեր են, ասել ենք տենց պահանջ կա, մտահոգում ա մեզ էլի, մարդ ենք, մեզ մտահոգում ա, Տիգրան Աշենի հետ կապված հարցը, որը որ հիմա լայն քննարկվում ա, ձեզնից ենք ուզում այդ հարցերի պատասխանները տալ։ Լայն, որտեղ է լայն։ Հա, լավ, նեղ քննարկվում ա, հարցին պատասխան։ Նեղ դուք ձեր մեջ։ Լրություն։ Պարոն Դանելյան, էլի ասում եմ, ես Ադրբեջանի խոսնակը չեմ, երկրորդը, եթե դուք նկատի ունեք անկլավների թեման, անկլավների թեման ես ասել եմ, միշտ եղել ա և կա, այդ թեման եղել ա միշտ,
Եվ մենք ինքներս այդ թեմայի չենք կարող հրաժարվել, որովհետև մենք ունենք արծվաշեն։ Այլ բան, որ գործընթացի ընթացքում պետք է պարզվի, ինչն է դե յուրե հիմնավորված, ինչը դե յուրե հիմնավորված չի։ Իմ դիրքորոշումը շատ կոնկրետ է։ Ինչ որ դե յուրե հիմնավորված է, հիմնավորված է, ինչ որ հիմնավորված չի, հիմնավորված չի, որովհետև Հայաստանի Հանրապետության ռազմավարությունը անվտանգային եւ ընդհանրապես պետք է լինի լեգիտիմությունը։ Մենք ոչ մի լեգիտիմ, ոչ լեգիտիմ ակնկալիք պետքա չունենանք, որովհետև դա է նաև ճանապարհը Ադրբեջանի ոչ լեգիտիմ ակնկալիքների դիմացը փակելու։ Դուք մեզ անդադար ուզում եք մղեք լեգիտիմ, ոչ լեգիտիմ ակնկալիքների դաշտ, կամ թե ակամա Ադրբեջանի ոչ լեգիտիմ ակնկալիքների համար ճանապարհ բացելով։ Եվ այդ է կապիտուլացված տրամաբանության մեջ գործող պատգամավորը, ուրիշ բան չէլ կարա անի։ Էս է խնդիրը։ Շնորհակալ եմ։